Օրեր առաջ ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, կոռուպցիայի և տնտեսական գործնեության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչության ծառայողները առանձնապես խոշոր չափերի խարդախություն կատարելու կասկածանքով ոստիկանություն բերման ենթարկեցին մայրաքաղաքի Կոնդ փողոցի բնակիչ 47-ամյա Խաչատուր Վարդանյանին։ Նա անցած տարվա փետրվարից մինչև դեկտեմբեր ամիսը շուկայականից էժան գնով բնակարան գնելու պատրվակով իր ծանոթից առանձնապես խոշոր չափի գումար էր վերցրել։ Ոստիկանները պարզեցին, որ բնակարանի առուվաճարքի վերաբերյալ որևէ գործարք չի եղել։ Փաստերի ճնշման տակ Վարդանյանը խոստովանեց կատարածը։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, ոստիկանները կասկածներ ունեն, որ Խաչատուր Վարդանյանը կարող է կատարած լինել նմանօրինակ այլ խարդախություններ ևս։ Նրա գործողությունների ստուժածները կարող են դիմել ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչություն կամ մոտակա բաժին։ Դեպքի մանրամասները կներկայացնենք մեր առաջիկա թողարկումներից մեկում։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հունիսի 7-ից 8-ը հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 14 դեպքից բացահայտվել է 11-ը։ Արձանագրվել է զենքզինամթերքի արգրավման 1 և թմրամիջոցի հայտնաբերման 2 դեպք։ Բացահայտվել է գողության 11, խարդախության 6, գույքի դիտավորության փոչնչացման և խուլիգանության 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 1 և գողության 3 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 13 պատահար, ինչի հետևանքով 17 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ապրիլի 30-ին ժամը 16-ի սահմաններում անհայտ անձը Երևանի Մովսես Խորենացու փողոցում գտնվող ոսկու աշխարհ տոնավաճառում վաճառասեղանից գաղտնի հափշտակել է կանացի ոսկյա թևնոց։ Տոնավաճառի տեսագրող սարքը ֆիքսել է կասկածյալին։ Տեսանյութում պատկերված կնոջ վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին, զանգահարել 010-52-0202 կամ 010-53-0202 հեռախոսահամարներով։ Տեղեկություններ հայտնող անձի գաղտնի ությունը երաշխավորվում է։ Ոստիկանության կրթահամալիրի ակադեմիայի իրավագիտության ֆակուլտետում իրականացվում է իրավագիտություն մասնագիտության բակալավրի կրթական ծրագրով առկա վճարովի ուսուցում։ Ուսման տևողությունը 4 տարի է։ Արական սերվիս սովորողները չեն օգտվում զինապարտության մասին օրենքով նախատեսված տարկետման իրավունքից։ Դիմորդներն ընդունելության քննություն են հանձնում երկու առարկաներից՝ հայոց լեզու թելադրություն և հայոց պատմություն թեստ։ Ուսման կիսամյակային վարձավճարը 250,000 դրամ է։ Շրջանավարտներին շնորվում է իրավագիտության բակալավրի աստիճան և տրվում պետական նմուշի դիպլոմ։ Վճարովի հիմունքներով բարձրագույն կրթություն ստացած քաղաքացիները առաջնահերթության կարգով կարող են նշանակվել ոստիկանության միջին խմբի պաշտոններում։ Ուսումնական պարապմունքներն անցկացվում են ժամանակակից միջոցներով հագեցած լսարաններում, նորագույն գույքով կահավորված մարզադահլիճներում բարձր որակավորում ունեցող պրոֆեսորադասախոսական անձնակազմի կողմից։ Տեղեկությունների համար զանգահարել 010-70-80-33, 010-77-08-79 հեռախոսահամարներով կամ այցելել www.polis.am, www.infoshnik.polis.am կայքեր։